see Avatar. Yerevan, Yerevan, Kuşatsan, Hakkutyan, Hayyamki, Haylesvi, Baban. Parevce, Sarkeli Askagitsler, Ajo Urti Pareganler, YouTube'i Ajakurtner Sem, Ye Facebook'i Engerner, Parevce Polorin, Asura Steğun'in Badmagan Paregamı, Bor Yeresun Darinere İver Çeyi Desats, Asura Hangart Meşteğilav, Ye Raviyetsin Zinkor Asteğlam Yasin Vaylenk Asura, Ye Bir Anunane Mardiros Hagopyan, Paregazes, Yakbay Mardiros, Ger Mardiros, Baron Hagopyan, kides yes Baronov şat çem xosir. Yes al Baronov şat çem xosir, bats tsezi şat kharkem. Vorovedev nakhiv arach darikov metsek. Is korzerov şat avli mets, tuk legend menek hayazgin hamar. Yev yegatsem im shnoragalagan khoskes esem tsezi. Hima tser lezvov gokhosim kuzenam Hayastani lezvov gokhosim. Kuzenam Marska hayro lezvov gokhosim. Izina man Los Angeles hayran yes gokhosim. Va tudur zrazes vor. Yes parepakhtabar Hayastan zna. Ha. Keske garzey vor biçin aravelken estega vor de şat kadaryal arama daire gokhosim. Sadora. It's noch kes hayros Egipta hay. Ayo. Kairoyen, Mayrus, Hunahay, Thessalonikiyen. Եվ դուրին մեջ կերևի արեմդահայերեն խոսեին։ Է ուրիշ ձև չի պիտի գրնային խոսեին, արեմդահայերեն խոսեին։ Գիտեմ ուրիշներա, գիտեմ որ Հայաստանեն են, երիտասարդներ են, երկու լեզուներն խոսեն, հայտնի է քիչ մա, բայց այո, ինչպես որ ասում են յոլագերտան։ Ոն մեծար Հայաստան։ Այո, այնտեղ մեծա, անգլիական դպրոց կացի, շատ հետաքրքիր դպրոց մներ, 114 Ալավերդյանի վրա, բոլոր մինիստրներու ճոճուկները հանգսորվեին, բաբասալ ճարդարապետ էր, ամենեն բզդիկ բաշտոնի դերը, երևի ես բաբաս էր, որ ինձ ավագը ես էի։ Բայց շատ հետաքրքիր դպրոց մներ, շատ աղբոր ուսում գուդային, անդեղեն է, որ ես գյանքիս մեջ բահպանած եմ իմ սովորելու տենչը, աղբոր թասադուներ ունեի, Գոյաջանին գհիշեմ անգլերենից թասադուն, Բուրսալյանին գհիշեմ անի նորեն անգլերենի թասադուս, անոնք ինձի աղվոր գրտություն դվին, աղվոր հիմք տրին։ Անոր մե վերջը ընդունվեցա ոդար լեզուներու բրուսովի անվան ինստիտուտը և մասնակիտացա անգլերեն լեզվի մեջ։ 20 տարեկան հասակից Հայաստանի մեջ ծրակիր գար English Forever Body, Marty and Mary, մենք կվարեինք այդ ծրակիրները, բարոն Մավիսագալյանին հետ։ Այո։ Վերջ եկանք Հայաստան, այդ ամբողջ ինչ… Հայաստան չէ, Հայաստան է։ Վերջ եկանք Ամերիկա։ Դարիքդ մեծնան է, քիչ մեծ սխալներ դուք ուտաս, գներեք։ Մադորաբար ուղե մսելով նստեր եմ ոս։ Բայց դու շատ աղոր գուղ ես։ Եվ որ դարին եմ։ Աչալուրջ ես։ Որ դարին, որ դարին եկար։ 1981 թվականի հունվարի 24-ին ոտք տրինք Los Angeles. Ատե մենք սկսեր էինք, որ էինք հայտելը ժաման ժաման։ Այո, այն ադենը որ եկանք, մենք շատ տխուր էինք, ձեր ժամերով գուղարախանայինք, ուրիշ գապ չի գար Հայազգի հետ։ Մեր դպատակն ալաներ, գապ հաստադել ժողորդի իրարու հետ, գիտես, ուր են ինչ կա այդ չի գար եվ այլը։ Այո։ Ուրեմն միջև իմ այսօր 81, 81, 21, 2021, 2021, 40 տարի է, վաո, ինչ շուտ անցավ։ Շուտ անցավ մը։ Այլ անցավ առանց կատակի։ Անցավ առանց մեզ հարցնելու, թե
անցնի մի չանցնի մի Գիտես ամեն բան կարելի է վերադարձնել տնել ինչ որ պետք է գլասնել ժամացույցը չեն կրնար Exactly Հասա ժամացույցը կարող չենք Միակ բանը որ յետ տալ չես կրնար ժամը Ուրիշ արվեստով բաներով ակսվարվեստով Այո իգած օրվանը ես Aeroplanin meçe vur getireng hantibetsa im hin paregam Rafi Boyajanis vore nagaricher anor hede bavaganin zamanak angerutyun eradzem yev anor me shat pan sorvadzem anor arvesti inzi shat hokhe harazader yev ait vacharov ashkhadadzem shat նգարիչներու հետ ավելի յուղանգարիչ չէ յուղանգարիչ ավելի դարբերություն չներ յուղանգարիչ կամ ակրիլիկ կամ աբստրակտնես չէ թե ես ինչ ուզեմ անգնեմ օքե այսին հստակավոր բամություն ես հա ես այն ես սորվելով արվեստը իրեն փուն գուզեի հասկանալ ճշմարտությունը ինչն է իրական արվեստ որտեվ արվեստը բաժանված է երկու մասի իր արհեստական վիճակը որ արհեստավորական է եւ իր ստեղծագործական վիճակը որը պետք է բամ ստեղծես յուրօրինակը լաս ինքնատիպը լաս եւ ժողովրդին ցուցաբերես քուգին էությունդ քուգին աշխարհդ քուգին ներքինդ Ես այդ տեսանկյունը եկա հասկանալու արվեստին իրական արժեքը։ Եթե արտիստը այդ իրական արժեքը չներկայացներ, արեստավոր է, այսինքն commercial artist կդառնա եւ գնե բոլոր ուրիշներուն հրամանները։ Ես ասանք ծառը գուզեմ գրնաս նկարել։ Է, ինչու՞ չեմ գրնար, ձարն ինչ է, որ չնգարեմ։ Ես ադիսիր մետք սպամ եկա, պարեգամ ունեի, դրդագավինգա, պարե պաղտապար, ինքը նգարի չէ, ավելի յուղաներգով աշխատի, ծուցանտես տվավ, պավակատ ուներ, շարեց, և արժեքներ գա վրան, և պիտի ձախեր, և չեր ուզում ձախեր, մարդիկներ գուկան գուզեն, Ձեր չէ զախեր, մնակ տողտեսնեն։ Այսի որ ինչու չես զախեր, չէ, սա մեկը իր զավակը գրտա զախել, ասոնք իմ զավակներս են, սա աշխատներ եմ, հոգներ եմ, ես, այսի որ նա իր, լավ է, ճիշտ է, հեղինակը սի գարդատրե, բայց ուրիշն է պետք դեսնա, որ կնահատ է։ Իհարկե։ Հասկացողներ եթե լան ուզեն, ինչու չէ, ավելի ուրախ դլաս, որ հասկացողը դարավ, կորզը արժեք մնաց, չէ դե դունը բայերս ինչ արժեք ունի։ Մեկը քիրկը կրե, Կարդա դեպե եվ գմայ է, չուզեր ժողորդը կարդա, մեկը երկ մը գկր է, կարդա գմայ է, չուզեր մեկը լսե երկը, չէ գավսի, պետք է, եվ ացևով էր ինքը, միջև այսօր դարիկ առավ է, դագավին այդպես է։ Չէ կրնար մեղատրել, եթե գարիկը չունի թրամի։ Ինչպես չունի, նգարիշտեր ընտարվես ուրեն անգիտես։ Ադի ընդհանուր գերբով այդպես հայդարարված է, որ նգարիշները խերջեն, չունեն, ասան, բայց գան նգարիշներ, որ շատ ունեն, այնքան ունեն, որ չեն գիտեր ինչ պիտեն։ Միայն նգարով ուրիշ բանով սպավիս։ Ես այս վերջին դարիներուն միայն նգարով և երաժշտությամբ կսպավեմ։ Ադին իմ հոգիս պահողը։ Այսին երաժշտությամբ կորզեք մը գնվակես, չէ՞ միան։ Գիտար գնվակեմ։ Երկեր կստեղծագործես։ Ես ինքս կստեղծագործեմ, երկեր կգրեմ, բանաստեղծություններ կգրեմ, թերասանություն կգնեմ, կգրեմ, you know։ Եվ թերասանությունը դարացես, ամեն արվեստի ամեն ճյուղեր ու մեջ մտերես, կդարյալ արվեստակետ։ Իմ գարձիկս ասի, եթե մեկում մեջ արվեստ գա, անի գրնաց ու ծապեր է ամեն տեսանգյուն է։ Մեջը պիտի է լա այդ արվեստը։ Ես ադոր գավադամ, բիտ ունենաս, գիտես պնազին, շնորը բիտ ունենաս։ Չի պիտի վախնաս, վախ, վախը, վախը պիտի հանես մեջ էդ, վախը հանեցիր, եթե մեջը տկան է, արդեն իներսիայով գերտաս։ That's all right. Well, եմ ատում պաներ մունից, վերջ հարցազրուսեմ, վերջ կսեմ, մեր ինժիներին թող միացնե, բամը դեսնենք,
որ մեկը որ հարմար գտեսնես շատ material գա YouTube-ի վրա շատ material ունիմ անցնական Facebook, Facebook ոնդերը ամեն քիդեն ինձի ժամանակին մեկ հատ Google Plus մգար at Google Plus-ին վրա 10 միլիոնը ավել viewership ունեի ամբողջ աշխարհին սկսա զիսկրել հետո ինչ պիտի լա պապախ տեսե Google Plus-ը կոցեցին վա վա չորը հետո նորեն նորը սկսանք Facebook-ին վրա սկսանք YouTube-ին վրա բաներ մգնենք գոր that's all right մենք ժամանակ ժամանակ հիմա մենք 35 տարի ավելի հայտելեժամ ունեինք առաջ մեկ ժամով սկսանք, վերջի երեք ժամ եղավ, վերջի երկուններ էրինք, Ֆրեսնոյի մեջ 17 տարի հայտելը ժամ ունեինք, Սան Ֆրանցիսկոյի մեջ 7 տարի, 8 տարի էրինք էր, կետես էրինք էրինք, վերջի 1992 էր, 94-ին վեր 24 ժամ էրինք հայտելը ժամը, որական 24 ժամ, և վերջի 6 ալիքներ 24 ժամ, Գիշեմ։ Երկու երեք հատ հայկական գար, օդար գար, ասկար գար, վերջը մեկ ասպանում որ եկավ կորոնավայրուսը, աս աղդոտ շինձու, հրնաս հավադալ կամ չի հավադալ, ոյ եմ մեկը հավատք չունի, աս սիվանդությունը գեղձ է, չեմ կեր ինչպես գեղձ է, երկու շատ պաներսին սրսկեցին չեղավ, ապելու համար ժողորդին իմազին բուստր պետք է, ատ երկուքը Çok net, booster bir zarnavış ama ağır uzay bir zarnavış ama Hedo, miyonga peren pana perin Hıntkastanen nermuzetsin inçe anuna Hıntkastanen deltan delta eçe korona en verçe delta perin ima gımadadzen gor miyoin peren miyoin al peren miyon miyain akçı kıtnavi Ես միայն գադագով գրնամ այս թեմայի մասին խոսել, որտեվ ինքս չեմ սիրել քաղաքականություն, քաղաքականությունը խափեություն է, եւ անոնց հեղինակներուն անուններն էլ չեմ ուզեր դալ։ Եվ իջեք ես լավ որ ուսիր քաղաքական դլալու քաղաքական մեջ լալու համար դարբեր դեսակի անցմն ես։ Այո։ Բնական մեր ժողովուրդը ոչ թե հայեր, ընդհանուր ժողովուրդը չի գրնար քաղաքագետքը հասկանալ իրենց, որտեվ իրենք դարբեր մտածելակեր ունեն։ Իրենց մտածելակեր։ Իրենց համար սխալը ճիշտ է, ճիշտն էլ սխալ է։ Կրտաս կծնեմ։ Եվ իրենց համար ամենամոտը կրբանն է։ Հիմա այդ կրբանի վրա մեկ հատ կրածը սպանաստակություններին ասեմ։ Ասան գադներու տելեֆոնըս միշտ պետք է հա ուրեմն դրամս իր չէ արտնանում ես դու ամեն օր բարև ասում դու բոլորին բայց տեսնում ես որ առանց դրամ օրը չի դառնում բարին դրամ է պետք մեր բոլորին մեր քույրերին եղբայրներին մեր հարազատ ընկերներին ասենք սարկի ունես դու դրամ ասենք մարդիկ չունես դու այն Միևնույնն է, վերադառնալու ենք այն ճանապարհով դաժան, որն սպասում է մեզ ամեն րոպե, ամեն վայրկյան։ Կորչիր դու դրամ, կորչիր հավետ, թող որ մարդիկ ուրախանան ու նորից կյանք վերադառնան։ Well, այսի խոսքեր որ արդեն ուսումնասիրես, իրականություններ են ապոչ գտես։ Մենակ փառասեզություն չէ, խորուրդ կամ փիլիսոփայություն կամ էջ։ Ուրիշ բաներ ալդու, վստահեմ կրած ես կիրկ պամա։ Կիրկ դեռ չեմ հրադարագած, այսպես ասեմ, բայց կիրկի չափ material կրած եմ, այո։ Գիտեմ, մի այդ տեսեք, հիմա առաջվա մեզ կիրկ ալ չի ձախվիր, այդ դժվարություններ լագա հիմա, կանի օգիներ գիտեմ, կրողներ, բարեկամներ, կիրկերը կրած են, մի կանի այդ ձախած է, մնացածը կովերնին է, անվճար կպաժանեմ։ Ահա, ես կմտածեմ, որ այդ վաճարքի մասը չեմ սիրեր։ Ադոր համար ինձ ֆինանսապես ապահովված եմ, որ սոված նգարիչ չլամ, սոված երկիչ չլամ, սոված տերասան չլամ, կասկնար։ Ժամանակին ֆինանսիստ էի։
at usum vor anderen alari ins daravais chanabarov himayal astu hetem astvats inzi ur uzem ondere gdani aisor astvats inzi hosperav Ben kani var havat konis, ama var desak mı havat o havat kov. Yes, kere yer azeyi var sezi hetnesteyi, yer gu par hoseyi. Ha, patsla var var gere, yer mer torne gede sab var. Ha, orga var gaze iram. Ama şabe serasaresi var, çi işesi, sir var yeresun dar yer açtı. Ayo, asan tahmov panov yega kostümov pan life insurance gibi acare. Ha, ha. Neste tank hoşet tank şat pari yeğik. Asi kımdazem silah to marta kımdazı. Şat pançeri. Mecbur var sor kımdazım. Ha, puşçeri. Çay sonra bir de lütagani arsa gar gides. Ayo. Ընդանիքով աշխատենք շերցերեք շապատի 7 օր կադակչել այո այնադեն եսալ արդուն 6-ին մինչև գիշերվան 10-11-ը համբյուտերը եւ սակվայաժը ցերկուս հաջախորդի հաջախորդ հաջախորդի հաջախորդ ուրիշ մասնավոր բամունիս ավելցնելիք ավելացնելիք ավելացնելիք չէ գուզեմ ցեզի քաչ առողջություն մաղթեմ Այսօր բարդ կս համարեցի, որ կամ ձեզի դեսնամ, աստված ձեզի երկար կյանք դա, որ միշտ այսպես նստինք և մեր նորությունները մատուցենք մեր հանդիսադեսին։ Հանդիսադեսը գիտես, հանդիսադեսի լավերն ական, շատ-շատ լավերը կան, անհոգներ ական, անդարպերներ ական։ Ես բոլորին կսիրեմ։ Բայց պրոբլեմը կա, որ փոքր ասկենք, Ամբողջ աշխարհի մեջ կսեն 10 միլիոն չգան սուտ խոսքը հայրենիքը պիտի արդես 2.5 միլիոն ազի փոքր ազգենք դերդերնիս մեծ է ակսեմ բայց ուրիշ հետաքրքիր բան կա բոլորին ասեմ մենք պրոբլեմներ շատ ունենք իրար չենք սիրեր հագարակ կլանք նախանցենք ասի չի ամեն բան բայց իրար մեզ վազ չենք անցներ ուր որ երտանք իրար կփնտրենք չէ որ մեկ քաղաքը որ երտանք որ երկիր երտանք Հայերը ուր են, հայեգեղեցին ուր է ոնգեր տանք։ Ինչպես կրնաս չպնդրել։ Ուայլ ամին, եթե մտածես իմ խոսկյատ ենք ասեն, աման ճանմ նա իր հայերը, իրար չեն սիրեր, իրար ոտքի տակ ուրյար գտնեն, նախանց կրենաս տան։ Դիգեն ինչու վազանց մեծ լայնն է վազ գանցնեին Well, I don't know, գիտեմ Բս դիգեն Ելա շուրագալ եմ որ եգար եմ ագսենք դողոն կուվ իդյոներետ հատմտույց կտան մեր հաղորդում են ամիջապես էդո իսկ եթե հերախոսի համարը դուզես թո էդո ավելացնեն վրան Եղած է ուզես որ ուտ 9-03-9-969 Okay. Ակաբի եմ շնորհակալություն Մարդիրոս Հակոբյան։ Նմանապես։ Ուրախ եմ, որ եկար հին օրերը քիչ մի տեսա։ Նմանապես, Բարոն Մուրադյան։ Շնորհակալություն։ Արգելի բարեկամներ, այսօր այսքանը հաջորդ անգամ ցտեսություն։